Միանշանակ մասնակցելու ենք Հանրապետություն կուսակցության հետ միասին, այլ ուժեր կանում անհատներ կլինեն, թե չէ դեռ քննարկման փուլում են, բայց մենք բաց ենք այդ քննարկումների համար, կարող եմ ասել։ Իսկ գիտեք, նույնիսկ Նիկոլ Փաշինյանի ծիծաղը կգա այդ արտահայտությունների վրա, որ մենք կարող ենք երբևէ լինել, այդպես ասած, գրպանային ընդդիմություն։ Նախ, դա, այսպես ասեմ, հանրապետականները միշտ ամեն ինչ չափում են իրենց տեսածով կամ իրենց իմացածով, հա, այսպես ժողովրդական խոսքով ասած, մարդ իր արշինով է չափում։ Ինչ ես ասում։ Դա իրենք տեսել են իրենց պարագայում, երբ կային ընդդիմություններ, որոնց վրա իրենք ունեին ինչ-որ լծակներ, կամ ինչ-որ բաների, չգիտեմ, խոստանալով կամ զիջելով կարողանում էին վերահսկել ընդդիմություններին։ Մեր պարագայում չկա որևէ լծակ մեր վրա, չի էլ եղել, նույնիսկ հանրապետականի ժամանակ։ Եվ առավել ևս հիմա չի կարող լինել նման բան, և մենք ընդհանրապես քաղաքականության մեջ մտել ենք նման երևույթները բացառելու համար։ Եվ երբևէ նման, չգիտեմ, պիտակավորումներ չեն կարող ուղղակի որևէ աղերս ունենալ իրականության հետ։ Մեր ստեղծման օրվանից մեզ անընդհատ փորձում են տարբեր սև ուժերի հետ ասոցացնել, կապել, բան, բայց գիտեք, այդ անընդհատ մենք չենք ապացուցելու, հա, որ մենք ասենք ընձուղտ չենք։ Եթե կամ փաստեր, չգիտեմ, մարդիկ կարող են դրանք երբևէ հրապարակել, բայց ամեն ինչ միշտ եղել և մնում է բամբասանքների մակարդակում, որովհետև որևէ փաստ, որևէ, չգիտեմ, նույնիսկ հիմնավորում կամ խելամիտ տրամաբանության շրջանակներում տեղավորում ող նույնիսկ մտքերի հաջորդականություն չի կարող լինել այս ասպարեզում։ Շնորհակալ եմ։ Նայեք, նոր խորհրդարանում չի լինելու այն ընդդիմությունը, որը հիմա կար, այսինքն հիմիկվա նույնիսկ ընդդիմության մինչև այս, հա, մենք ինչ ենք սովոր, որ իշխանությունը դա կոռումպացված հանցագործ ինչ-որ խումբ է, և ընդդիմությունը նույնիսկ ատելության աստիճան ինչ-որ ագրեսիվ իշխանության դեմ է։ Մենք հիմա ունենք այլ իրողություններ, հա, իշխանությունում չկան կոռումպացված թալանչիներ, այսպես ժողովրդական լեզվով ասած, հանցագործներ, քրեա օլիգարխիկ տարեր, և չեն էլ լինելու։ Եվ այդ պարագայում գնալու է ուղղակի մտքերի, ծրագրերի և գաղափարների բախում։ Եվ այստեղ ագրեսիվ լինելու որևէ նպատակ կամ իմաստ չկա։ Եվ ես նշել եմ մեկ անգամ էլ հիմա նշեմ, հա, ելք դաշինք ինքը հաջողված դաշինք էր, և դրա հաջողության գրավականն ու գաղտնիքը հենց այն էր, որ մենք կարողանում ենք ներսում միմյանց փող զսպել։ Եվ հիմա այդ նույն փող զսպումները մենք իրականացնելու ենք խորհրդանում։ Մենք գնում ենք խորհրդանում լինելու երկրորդ ուժը, կրելով հեղափոխության բոլոր այն արժեքները, հանուն որի տեղի ունեցել հեղափոխությունը, և լինելու ենք այն ուժը, ով փող զսպելու է իշխանություններին, թույլ չտալով, որպեսզի նա մի քայլ անգամ շեղվի այն արժեքներից, հանուն որի տեղի ունեցավ հեղափոխությունը։ Պարոն Գորգիս, որովհետև կա ելքամբակցություն, որը հաջող գործում է դեռևս, բայց նոր ընտրություններին չի լինելու ելքդաշինք, այսինքն նոր ընտրական պրոցեսներում, նոր քաղաքական ցիկլերում այլևս չի լինելու ելքդաշինք։ Այդ մի քիչ բարդ հարց է, որովհետև կազմականդում նույնիսկ չեմ կարող դա անվանել, հենց հիմա կա ելքամբակցություն, որը շատ հաջող գործում է, դուք տեսնում եք, բայց հետագա մեր քաղաքական գործունեությունը կգնա արդեն առանձին։ Պարոն Գորգեսյան, եթե ամեն ինչ գնա եթե ամեն ինչ գնա ծրագրվածով և դեկտեմբերին տեղ ունենան արտահայտ խորհրդանական ընտրություններ, ըստ ձեզ որ քաղաքական ուժերը կհայտնվեն խորհրդանում, եթե նայենք այսօրվա իրավիճակին, հա։ Ես հարգանքով եմ մոտենում բոլոր քաղաքական ուժերին, և նոր ընտրական օրենսգրքի ընդունվելու դեպքում հնարավորություն կա 4 քաղաքական ուժի այնտեղ գտնվելու։ Մենք գնում ենք դառնալու երկրորդ ուժը։ Մնացածի մասին ոչինչ չեմ կարող ասել, ամեն ինչ կախված է իրականում քաղաքական ուժերից, թե ինչպիսի կարոզարշավ իրենք կանեն, և այս առաջիկա ժամանակահատվածում ինչպես իրենց կդրսևորեն։ Բոլորին մաղթում եմ հաջողություն ամեն։